Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտում տևական ժամանակ արտադրանքից ավելի անկում է արձանագրվում։ Նախորդ 3 տարում ոլորտն ընդհանուր արդյունաբերության աճի վրա բացասաբար է ազդել։ Այս տարի էլ հունվար-ապրիլին 7.2% անկում է գրանցվել։ Թողարկման ծավալը կազմել է մոտ 141.5 միլիարդ դրամ։ Խնդիրը պայմանավորված է սոտքի և թեղուտի հանքերով, նշում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալը։ 22 թվականի վերջ արդեն սոտքի չաշխատել է նպաստեց տվյալների այսպես ասած բացասական դինամիկա գրանցելուն, և այդ չաշխատելը, դուք լավ գիտեք, կապված էր, որ բացահանքում այլևս աշխատանքներ չպետք է տեղի ունենային, և հանքավայրը արդեն պետք է շահագործվի ստորգետնյա եղանակով, և մինչև այժմ էլ այդ նախապատրաստական աշխատանքները գնում են։ Հովհանես Հարությունյանի խոսքով, այս տարի արդեն սոտքում կսկսվի ստորգետնյա հանքավայրից շահագործումը, ինչ վերաբերում է թեղուտին, փոխնախարարը նշում է։ 22 թվականի դեպքերից հետո նաև գիտեք, չէր աշխատում թեղուտը կամ ժամանակ առ ժամանակ մասամբ էր աշխատում, և 23 թվականի հունիսից արդեն թեղուտը իր ամբողջ ծավալով գրեթե աշխատում է, և մենք տարվա կտրվածքով նաև կտեսնենք թեղուտի մասով տվյալների փոփոխություն, որը նույնպես դրական ազդեցություն կունենա։ Իսկ ամենախոշոր ընկերությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը ծավալի աճ է գրանցել, նշում է Հայաստանի հանքագործների և մետալուրգների միության նախագահը։ Մեր ոլորտը պետք է նայել շատ ավելի երկարաժամկետ ժամանակային հորիզոնում, այլապես տարին տարվա հետ համեմատելով կան երամսյակի հետ, չի տալի արժեք պատկեր մեր ոլորտի մասին։ Հանքարդնաբերությունը շատ ավելի բարդ ոլորտ է, որտեղ կարող է արտադրության ծավալները ավելանան, բայց ընդհանուր վերջնական արտադրված ապրանքի ծավալները նվազեն, որտեղ հանքարդնաբերությունը բացի արտադրական ծավալների շատ կարևոր է մետաղների պահանակությունները հանքաքարում, որը ստաբիլ չէ, այսինքն դա երկրաբանական պատճառներով մի տարի կարող է բարձր լինել, հաջորդ տարի ցածր, և դա մեծ ազդեցություն ունենում վերջնական արտադրանքի քանակի վրա։ Որոշ ընկերությունների կարճաժամկետ խնդիրները հանած հիմնարար գործոններ չկան, որոնք խանգարում են ոլորտին, արձանագրում են փորձագետները։ Ներկայում պղնձի 1 տոննայի արժեքը բորսայում շուրջ $10,000 է, ինչը բավականին բարձր է։ Կան հաշվարկներ, ըստ որոնց մեր հանքարդյունաբերող կազմակերպությունները, եթե դիտարկենք ներկա փոխարժեքի, ճշգրտենք ներկա փոխարժեքի գործընով, շուրջ $6,000 լինելու ինքնարժեք կա, այսինքն այն գինը, որով շահութաբեր կաշխատեն հանքարդյունաբերողները, շուրջ $6,000 է, և դրանից վերև արդեն մեր համար լրացիչ դրական այսպես մարժաներ են գեներացվում, որը նշանակում է ավելի բարձր շահութաբերություն, նշանակում է ավելի բարձր ավելացված արժեք ոլորտում։ Նախարարի տեղակալի կանխատեսմամբ մինչև այս տարվա վերջ բացասական դինամիկա այլևս չի լինի, քանի որ խնդիրները հիմնականում կարգավորվել են կամ այդ փուլում են։ Հիմնական գլոբալ խնդիրը կապված է թեղուտի հետ, երբ որ կար խնդիր խտանյութի վաճառքի հետ կապված, հիմա այս պահին մեզ հետաքրքրում էր, որպեսի կազմակերպությունը աշխատի, վաճառքների հետ կապված խնդիրների առկայությունը կա, և այդ խնդիրը դերևս վերջնական լուծված չի, և երբ որ այդ խնդիրը լուծվի, թեղուտի մասով նույնպես կունենանք արդեն ավելի լավ պատկեր։ Հայաստանի հանքագործների և մետալուրգների միության նախագահը ոլորտի կարևորության մասին է խոսում, առանձնացնելով երկու գործոն։ Մեր ոլորտը ունի մուլտիպլիկատիվ էֆեկտ, այսինքն մեր ոլորտում ամեն մի դրամը առաջացնում է հարակից ոլորտերում 2.5-3 դրամ ՀՆԻ մեջ մեր տնտեսության։ Այսինքն ունելով այդպիսի մեծ մուլտիպլիկատիվ էֆեկտ, չի կարելի մեր ոլորտը առանձին նայել։ Իսկ երկրորդը, մեր ոլորտը ի տարբերության շատ ոլորտների ավելի երկարաժամկետ է և ավելի կայուն է զարգացման առումով։ Առաջիկայում, երբ սկսի աշխատել նաև ամուսարը, դա իր ազդեցությունը կունենա ցուցանիշների վրա, ընդգծում է փորձագետը։ Ինչ վերաբերում է ոլորտի կարևորությանը և դրա դերի նվազմանը տնտեսության մեջ, Նարեկ Կարապետյանը նշում է. Հանքարդյունաբերության դերը առաջին հերթին նվազում է տնտեսության մեջ, նրա հաշվին, որ տնտեսության մնացած ոլորտները ավելի արագ են աճում, իհարկե հանքարդյունաբերություն նվազող է, բայց միայն իր նվազման հաշվին չի, որ տեղի ունենում դերի նվազում, այլ վերջին հատկապես 2 տարում բավականին բարձր աճի տեմպերի հաշվին, ծառայություններում, ուրեմն շինարարությունում, նաև անցյալ տարի ընդհանուր առմամբ արդյունաբերությունում։ Եթե հանքարդյունաբերությունն առաջիկայում շարունակի որոշակի աճ գնացել, սակայն տնտեսության մեջ դրա կշիռը նվազի, ապա դա վատ չէ, քանի որ տնտեսությունը կախված չի լինի միայն ռեսուրսներից։ Մենք պետք է ունենանք դիվերսիֆիկացված տնտեսություն, պետք է ունենանք լայն շերտեր ծածկող տնտեսություն, այնպիսի արտադրություններ պետք է ունենանք, որոնք ավելի մեծ արժեք կստեղծեն, և կարծում եմ
այդ տնտեսության մեջ հանքարդյունաբերության տոկոսի նվազումը պետք է հարաբերական լինի տնտեսության ընդհանրապես աճի հետ։ Եվ եթե տնտեսության աճը բարձր է եւ հանքարդյունաբերության տոկոսը դրան զուգահեռ նվազում է, բայց եթե համեմատում ենք շրջանառության մեջ ինքը նույնն է կամ մի քիչ ավելացրա, դա չի նշանակում, որ ոլորտը անկում է ապրում։ 2024-ի հունվար-ապրիլին հանքարդյունաբերության կշիռն ընդհանուր արդյունաբերության կառուցվածքում կազմում է 14.9%, նախորդ տարվա նույն ժամանակահատվածում այն 20.8% էր։ Նիկոլայ Ավետիսյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։